Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Որովհետև երկու օրակարգ կա այսօր հայաստանյան քաղաքական դաշտում։ Դա մեկը խաղաղությունն է, մեկը պատերազմն է։ Մեկը ինչ-որ պահանջներ հարևանների նկատմամբ է, մյուսը տարածաշրջանում խաղաղություն հաստատելն է։ Դա ոչ թե Նիկոլ Փաշինյանի հետ է պայմանավորությունը, դա օրակարգի, քաղաքական տեսլականի, քաղաքական դիրքորոշման մասին է խոսքը։ Եթե դուք դա կենտրոնացնում եք Նիկոլ Փաշինյանի անձի շուրջ, ապա այո, թող դա լինի այդպես եւ Նիկոլ Փաշինյանը թող համարվի խաղաղության խորհրդանիշ, ես դրան ընդհանրապես դեմ չեմ։ Բայց կոնկրետ ժամկետ, ասում եմ սեպտեմբերին, հոկտեմբերին, պատերազմ Լսեք, քաղաքական գործիչները նաև կարողանում են քաղաքական վերլուծություններ անել եւ դրա իրավունք ունեն եւ վարչապետը որպես առաջին քաղաքական գործիչներից մեկը Հայաստանի Հանրապետություն դրա իրավունքը ունի եւ դա գնահատական է, դեպ ասեմ դա ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչների կողմից էլ է նման բան բարձրաձայնվել եւ բարձրաձայնվել է ամեն տարի եւ ամիսով են ասել մեր падգամավորները ազգային ժողովի անվանից ասում էին պատերազմը խաղաղության պարագայում էին ասում պատերազմը ինչեք զարմանում եմ ասում եմ շատ է տարբեր ձեր իշխանության գալիս sense կֆրանք այսպես ասած ներկուսակցական քարոզարշավների օրերով հանրապետության տարբեր մասնագիտության վերաբերյալ քաղաքացիների կարծիքները ինչպիսի որոշումներ Դե ասում եմ շնորհակալություն մեծ հույս ունեն որ այս ուղղությունը կշարունակվի մենք էլ իրենց ի պատասխան ասում ենք որ իրենք պետք է տեր կանգնեն խաղաղությանը եւ իրենք էլ պատրաստակամություն են հայտնում տեր կանգնել խաղաղությանը հեսա մեր հիմնական խոսակցության թեզերը նաեւ շնորհակալություն են հայտնում ճանապարհների դպրոցների բժշկական ապահովագրության համար շատ մարդ օգտվել է շատ հաճելի է որ աշխատել է եւ շատ մարդիկ արդեն օգտվել են դրանից թոշակների համար են շնորհակալություն հայտնում եւ պահանջում են մեզանից որոշ ընդդիմադիր գործիչներին հնարավորինս շուտ ինչ որ ձևով լրացնել ինձ ասում են խիչեք падգամավորներ կան չեն գալի խիչեք հանում գործից բան դե պարզ է ես բացատրում եմ որ դրա իրավունքը չկա եւ այլ լրիվ քաղաքականացված խոսակցությունները տեղի ունենում իսկ խոսում այն մասին որ սեպտեմբերին կարող է լինել պատերազմ եւ ժողովուրդը Բայց ինչ անեն։ Չէ, մի րոպե, դուք հարց տվել եք, հաջորդը խնդրեմ նարեք։ Չէ, եկեք պատասխանենք հիշեք։ Լավ, խնդրեմ։ Կարող է ուրիշ բաներ ասել։ Կարող է։ Ժողովուրդը, երբ որ դուք ասում եք, որ սեպտեմբերին լինելու է պատերազմ, դա որպես շանտաժ է դիտարկվում, սպառնալիք, զգուշացում։ Ես արդեն այդ հարցին պատասխանել եմ։ Քաղաքական գործիչները քաղաքական վերլուծություններ են կարողանում անել, իսկ երկրի վարչապետը ունենալով ինֆորմացիա տիրապետելով ամբողջ process-ներին կարող է նաև նման չընդհատես կարող է նման կանխատեսում անի ես նաև նշեցի որ մեր ընդդիմադիր գործիչները նույն բանն են ասում նույն բանն են ասել նույնիսկ խաղաղության պայմաններում որը որ մենք հիմա ունենք մեր падգամավորները վեր են կենում եւ գոռում են որ պատերազմ է եւ այլ խի դուք դա ընդդիմադիր գործիչների մոտ չեք տեսնում երբ որ վարչապետը նույն բանն է ասում արդեն ավելի հիմնավոր ձևով ձեր մոտ դա զարմանք է ես հարության արձագանքի մասին եմ մարդիկ ինչ են մեզ ասում շնորհակալություն խաղաղության համար մարդկանց երեխաները չեն մահանում չեն էթում մարդը ավելի քիչ անհանգիստ է երբ որ իր երեխան զորակոչվում է բանակ եւ այլ այսինքն բա ոնց չխոսեն մարդիկ իհարկե խոսում են դրա մասին Բացի նրա մասին է որ երբ որ դուք ասում եք եթե մեզ չընտրեք սեպտեմբերին կլինի պատերազմ հանրությունը մարդիկ ովքեր ձեզ հետ հանդիպում էին դա ինչ էին դիտարկում որպես նախազգուշացում ասում են սրանց էջը շուտվանից բաներ շուտ արեք փագեք ասում են սրանց էջը փագեք բրծնենք մենք այս խոսակցությունից այս են ասում իսկ դուք ինչի եք ընդհատում ինձ ճիշտ հազարավոր չէ Պարոն Սիմոնյանը, դա պարզապես Հայաստանի վարչապետի վերլուծությունն է, թե նա նաև տեղեկությունների է տիրապետում, որովհետև ասում են 18 թվին եկավ, չասեցին ինչ իրավիճակ է, պատերազմ եղավ, հիմա նոր աշխատելավոճ եք, հա, որտեղ գիտեք, որ պետք է պատերազմ լինի, նախորդ ժողովրդին ասում եք, խնդրեմ հստակեցնել, վերլուծություն է, թե հստակ տեղեկություն։ Ես արդեն երրորդ անգամ եմ դրան պատասխանում, քաղաքական գործիչները քաղաքական վերլուծություններ կարող են անել Հայաստանի Հանրապետության վարչապետը ունենալով բավարար ինֆորմացիա եւ քաղաքական վերլուծություն անելով, ինչպես նաեւ
ակնհայտ լինելով, որ Հայաստանի Հանրապետությունում փաստացի կա երկու բևեռ։ Դա հարևանների նկատմամբ պահանջներ ներկայացնող բևեռն է, օրինակ Ռոբերտ Քոչարյանը, որ ասում է իր ասուլիսի ժամանակ, որ այսօրվա իրավիճակում սահմանափակվել 29743 կիլոմետրի մեջ դա ուտոպիա է եւ խոսում են պահանջատիրության մասին, տանում են այդ խոսույցը, որ մարդիկ, ովքեր որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը դեմ են, դեպքը դուրս էր եկել, ինձ ասում էր, բան Նախիջևանն եմ ուզում, Կիլիկյանն եմ ուզում եւ Ղարաբաղն եմ ուզում։ Այդ խոսույցը պատերազմի մասին է, այսինքն ուզում եմ որն է, դա ոչ մեկ չի, հա? Չէ, դա քաղաքական, լսեք, Ռոբերտ Քոչյանը իր երազանքներով թող գնա իրանց տանը, թող գնա իրանց տանը բանը, բայց երբ որ ամենամեծ ընդդիմադիր խմբակցության ղեկավարը պարլամենտում այսօր գտնվող նման բան է ասում, եւ ակնհայտ է, չէ, բայց այդ մարդը եւ ակնհայտ է, չէ, որ հանրությունը նման խոսակցության մեջ է հայտնվել եւ հայտնվում է եւ դա բնական քաղաքական վերլուծություն է, եթե դուք նկատի ունեք, որ տենց տվյալներ կան, որ սեպտեմբերի այսինչ օր, այսինչ sense բան, բնական է նման տվյալներ չկա։